Սաղմոս 115. Հալելույա, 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 հալելույա. Ոչ թե մեզ, դեր, ոչ թե մեզ, այլ քո անունին փառք տուր, քո ողորմության համար և քո ճշմարտության համար. Ինչու համար հեթանոսներն ասեն, թե ուր է նրանց աստվածը, բայց մեր աստված երկնքում է, նա ամեն ինչ, որ կամենում է, անում է. Նրանց կուրքերն արծաթ ու ոսկի են, մարդի ձեռքի գործեր, բերան ունեն և չեն խոսում, աչքեր ունեն և չեն տեսնում, ականջներ ունեն և չեն լսում, քիթ ունեն և հոտ չեն առնում, ձեռքեր ունեն և չեն շոշափում, ոտքեր ունեն և չեն գնում, և իրենց կոկորդով ձայն չեն անում. Նրանց շինողներն էր նրանց նման, և այն ամ մեկը, որ հույս են դրել նրանց վրա. Ով Իսրայել, հուսատիրոջ է, նրանց օգնությունը և վահանը նա է. Ով Ահարոնի տուն, հուսացեք տիրոջը, նրանց օգնությունն ու վահանը նա է. Ով Տերից վախեցողներ, հուսացեք տիրոջը, նրանց օգնությունն ու վահանը նա է. Տերը հիշում է մեզ, նա կորչնե, նա կորչնե Իսրայելի տունը, նա կորչնե Ահարոնի տունը, նա կորչնե Տերից վախեցողներին, փոքրերին, մեծերի հետ. Տերը օրհնությունը կշատացնե ձեզ վրա, ձեր վրա և ձեր որդկանց վրա. Օրհնյալ եք դուք Տերից, որ երկինքն ու երկիրը ստեղծեց, երկինքների երկինքը տիրոջն է, և նա երկիրը մարդկանց որդիներին տվեց. Ոչ թե մերելները կօրհնեն տիրոջը, և ոչ էլ լրության մեջ իշնողները, բայց մենք պիտի օրհնենք տիրոջը, այսուհետև մինչև հավիտյան. Hallelujah, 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 amen, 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 amen.